Minecrafti video. Երկար ժամանակը Minecrafti video չէին կարում, որտեղ ես բան էի անում։ Իմ Minecrafti ակը ջնջվել է, իմ Minecraft-ը ջնջվել է, կամ տրի նման էր դարձել, հերոսը որ բան են անում։ Մտնում եմ Play Market, ճարում եմ սենց բանը, կամ տրի նման է դառնում, այդ էի արել, և կամ տրի նման էր եղել, Եվ քանի որ մի տարի անցել է, ես վիդեո նկարել եմ մի տարի մեջ բանը Minecraft-ը բանը քաշեցի եւ տեսա որ դզվել է եւ եկեք մտնենք ես լիքը ակել եմ ակ ունեմ եւ մյուս վիդեոն հաստատ car parking-ի վիդեո կլինի Եկեք մտնենք եւ տեսեք հիմնակը։ Իստուման իմակը ձեզ շատ դուրս կգա։ Այսա ինչ ու եք համը իկոնը Ակերք մտնենք ես Հեշտոքոսան շուտ կնկարեմ 6%-ում կվերջացնենք Car parking-ից հետո եթե կարողանամ Free Fire-ի վիդեոյ կհանեմ եթե car parking-ի վիդեոները վերջացնեմ բանը Free Fire-ի վիդեոները կհանեմ այս հեռախոսով կնկարեմ ուրիշ հեռախոսով ինձ թվում է կխաղամ կամ այս հեռախոսով կխաղամ որ հետաքրքիր լինի այս վիդեոն հաստատ շատ հետաքրքիր է ձեր համար լինելու եւ մաստոպ տամ եւ ձեր համար անակնկալ լինի միացավ ժողովուրդ եւ պատրաստ եք հետաքրքիր 3, 2, 1 Այստեղ Ես ունեմ աստիճաններ Այստեղ վալես եմ Լիքը բաներ եմ սարքել Ու սրավրով շոտ եմ ես տանջվել Այարա 5%-ա Ախ Շոտ մկրենք Լավ ժողովուրդ, հիմա ցույց տամ արագ-արագ իմ սենյակը։ Այս իմ գարաժն է։
ξέρω. Αυτός. Εσύ τώρα ντουρσίν καλέστερο. Πάει στα μπασέινα. Κοτορίκ. Super şıksın. Sunduk imaj için zıbanırım varım. Simpoğanın. Nasıl? İşte imutalı kremi. Ve simsana var. Nasıl hatta? Синяка с отвиската. Не съм. Синяка. Е, патрастек. Има косък. Бана. И шур лобана. Ана кънкала. Чиштек. Ев, ес ми кишка хушем го шакик. Ինքը թքումա կենթանիա, ինքը թքումա, որ երբ որ իրան ջահային ասնում ենք, ինքը լինումա բան ամենաշատը, տակ տեղերում, եվ հիմա գուշակիք ինչ հա, երեք, երկուս, մեկ, հասրեցիք տեսնեք, եվ ով հասրեց հասրեք, այդ ծույս չեմ տալը, լավ կատք եմ անում, երեք, երկոս, մեկ, ուղթ, այն մամա ժան ներս չգա սարը, կոգի, այս իմ նկարներն են, որով, այս իմ նկարներն են, այս քաններ իմ տունը, եմ իմը դրսում, ձեզ անակում կալը սպասվում, կարող այրան գնացել եմ, բայց դե, ինքը ջյունա թողում հենց իրան սարքում ես, ինքը մոտակայքում չի լինում, ինքը լինում ամենակ բան, հենը հերվում տեսնում ենք, բոլորս էլ, ինքը եսը, սրանից հան ձյունը թողում նայք սա աշխարը եսը, ինչ կան նմանք տեղկա եսը, ոյ մոմո ջուն, ու սրանց մոտ եմ, ես ապրում, իրանք ոնց են այստեց հեկլ, ասել այն դեղ, շատ ճամպեք հով, պիտի գնաս ունասնությունդը, եկե կրիացի մանջատամ ավելի հետա կրիքիր դարնով, դեպի հիմա մանջատում կրիացի վում, որ հիմա անվոր ավելի հետա կրիքիր լինի ու բան չի ավտենք է, ընդհետ կրիացի վում, ավոյ չորտոքսը, հիմա նկարում են, մի քանի վարկյան ամանալ, տաս, սա ինչ հանք երեխիք, սա ինչ է, որեն չորտոք է, ինչ ու մարկյան, սա ինչ հանք, չորս ոպ է, ես չորս ոպ է իմ, ես պետի զոտնակարան կամ շուտ, ես այս տումնը հաստեն, սենյակ սորի տվել, եվ էլ չիստել բան չունում ես թվումը, սյան,
Ասինք տեսություն բոլորին, կհանդիպենք մյուս վիդեոներում։